Հաղորդում նամարձայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Քաղաքացիական դիրքորոշման հետազոտության 6-րդ փուլն ավարտված է, հետազոտությունն անցկացվել Վանաձորի կենտրոնական թաղամասերում։ Հարցումներին մասնակցել է 5 տասնյակից ավելի մարդ։ Որքան է եղել սահմանադրական փոփոխություններին մասնակցել ցանկացողների թիվը եւ ինչպիսի դիրքորոշումներ են ունեցել հարցումներին մասնակցած մարզկենտրոնի բնակիչները, այս եւ այլ հարցերի պատասխանները թողարկման առաջին տեսանյութում են։ Անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվելիք սահմանադրական հանդրակվեի հետ։ Անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Հարցին կարող են պատասխանել բոլոր ցանկացողները՝ զանգահարելով 098 458 468 կամ 0322 466 06 հեռախոսահամարներով։ Ձեր կարծիքը կարող եք հայտնել նաև գրելով Fortuna Լոռմարզային հեռուստաընկերության Facebook-ի պաշտոնական էջին նամակի տեսքով կամ fortunatv.am կայքում համապատասխան բաժնում։ Արդյունքները բարբերաբար կներկայացվեն ամփոփ տեսանյութերի միջոցով։ Լոռու մարզում անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվող սահմանադրական հանրակրվեի հետ։ Հետազոտության 6-րդ փուլում հարցում է անցկացվել Վանաձորի կենտրոնական հատվածում։ Հարցումներին մասնակցել է 51 մարդ։ Առաջին հարցը հետևյալն է եղել. մասնակցելու եք հանրակրվեին, թե ոչ։ Հարցվածների 76.5%-ը նշել է, որ անպայման կմասնակցի հանրակրվեին, իսկ 19.6%-ը նշել է, որ մասնակցություն չի ունենա։ 4%-ն էլ դեռևս չի կողմնորոշվել կգնա հանրակրվեին, թե ոչ։ Երկրորդ հարցը հետևյալն է եղել. անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Ընտրություններին մասնակցել ցանկացողների 51.3%-ը նշել է, որ Հայաստանում անհրաժեշտ են սահմանադրության փոփոխություններ, իսկ 28.2%-ը նշել է, որ փոփոխություններ անհրաժեշտ չեն։ 15.4%-ը նշել է, որ դեռևս կողմնորոշված չէ, անհրաժեշտ են փոփոխություններ, թե ոչ։ Հարցվածները հիմնականում իրազեկված են եղել գործընթացի մասին, իսկ 2.6%-ն էլ գաղտնի է պահել դիրքորոշումը հարցի վերաբերյալ։ Համանդրական ընտրություններին գնալու եք։ Երևի հա։ Ինչ տեսակետ ունեք, մեզ պետք են փոփոխություններ։ Չգիտեմ, դեռ չեմ մտածել այդ ուղղությամբ։ Չեք կողմնորոշվում։ Չէ, դեռ չեմ։ Իհարկե պետք է գնանք, մենք ակնկալիք ունենք, որ վիճակը պետք է դրական փոխվի։ Իսկ դուք փոփոխություններին կողմ եք։ Իհարկե։ Շնորհակալություն։ Դուքե՞լ։ Միասնիկ։ Ել մասնակցելու չեմ ել ուզեմ, ոչ հին սահմանադրությունն ենք իմացել, ոչ թե թազեն։ Ինչին ես գնամ ընտրելու։ Այսինքն իրազեկ չեք։ Ո՞վ է իրազեկ, որ ես իրազեկ եմ։ Խորհրդանի պատգամավորն իրազեկ չի, ես իրազեկ եմ։ Իհարկե։ Ինչ տեսակետ ունեք, պետք են փոփոխություններ։ Անշուշտ պետք են, բայց ի օգուտ հանրությանը։ Կարծիքներ, պետք են այդ փոփոխություններ։ Ոչ, միանշանակ ոչ։ Անպայման պետք է ասենք այո։ Մարս կենտրոնում տեղի է ունեցել ոսկերաշուն երիտասարդական ուսանողական ամենամյա փառատոն, որը լայն ժողովրդականություն է վայելում մարզի երիտասարդության շրջանում։ Սա հարթակ է, որի շնորհիվ ասպարեզ են դուրս գալիս բազմաթիվ տաղանդավոր պատանիներ ու աղջիկներ։ Նախորդ 2 օրերի ընթացքում բեմական այս ճանապարհն են հաղթահարել մի քանի տասնյակ անհատներ ու խմբեր։ Փառատոնի գալա համերգին ներկայ են գտնվել նաև Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն ու պաշտոնատար Այլանդիկ։ Փառատոնի ընթացքին հետևել են իմ գործընկերները։ Ավանդական դարձած ոսկեաշունը այս տարի էլ իր շուրջը համախմբեց տաղանդավոր երիտասարդներին։ Սամի Ստուգատես է, որտեղ իրենց տաղանդն ու նախասիրությունները ժուրիին ու հանդիսատեսին ներկայացնելու հնարավորություն ունեն բոլոր նրանք, ովքեր ասելիք և բեմ դուրս գալու համարձակություն ունեն։ Նախաձեռնողը Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնն է։ Այս տարի միջոցառման կայացման աջակցել է Լոռու մարզպետարանը Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի գլխավորությամբ։ Ժուրիի կազմում էին Fortuna Լոռու մարզային հեռուստաընկերության տնօրեն Կարին Աշակյանը, Հորովելի գլխավոր բալետմայստեր Արայիկ Գևորքյանը, Շարատալյանի անվան երաժշտական դպրոցի տնօրեն Անահիտ Խանզադյանը, Գեղագիտական ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղի տնօրեն Կարինե Գլոյանը, Հորովելի մեներկչուհի Սուսաննա Ջաղինյանը, Կերպարվեստի թանգարանի տնօրեն Փափա Գալոյանը, ժուրիի նախագահը ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակի ղեկավար գրող հրապարակախոս Արտակ Ճաղարյանն է։ Փառատոնի երկրորդ տորը գալա համերգը դիտելու էր եկել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Մարզպետի կարծիքով սա լավ հնարավորություն է շնորհաշատ երիտասարդներին ասպարես բերելու համար։ Իսկ երիտասարդական հիմնադրամի անունից հանձնել շնորհակալագիր տրվում է Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանին,
Ոսկե աշուն սարավական փառատոնի կայացման աջակցելու եւ երիտասարդական նախաձեռնությունների մշտապես սատարկանելու համար։ Շնորհակալություն ձեզ, պարոն։ Նման միջոցառումներով մենք կրկին անգամ համախմբում ենք։ Համախմբում ենք մի շատ կարևոր գաղափարի շուրջ, որը այսօր մեզ համախմբեց, դա մեր մշակույթն է։ Մշակույթ, որով մենք կարողանում ենք ներկայանալ։ Ուզում եմ այս համախմբվածությունը լինի ձեր մեջ անընդհատ, այս ոգևորվածությունը լինի ձեր մեջ անընդհատ, որովհետև շատ լավ գիտակցում եմ, որ ապագան ձեր ձեռքերում է, եւ ապագայի բանալին ճիշտ օգտագործելու դեպքում դուք կունենաք այլ ավելի պայծառ ապագա։ Գալահամերգին ներկայացան բացառապես մրցանակակիրները, մի քանի տասնյակ համարներից շուրին դժվար ընտրությամբ առանձնացրել էր լավագույններին։ Առաջին տեղերը զբաղեցրած կատարողներն ու խմբերը մրցանակները ստացան Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանից, երկրորդ տեղերը զբաղեցրածներին պարգևատրեց փոխմարզպետ Տիգրան Բադոյանը, իսկ երրորդ տեղերը զբաղեցրածները իրենց գավաթներն ու հավաստագրերը ստացան երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի ղեկավարից։ Հիմա գլխավոր մրցանակները ըստ անվանակարգերի էստրադային լավագույն կատարող ճանաչվեց Սյուզաննա Ասլանյանը, ժողովրդական երգը ըստ ժյուրիի լավագույնս կատարել էին Հովիկ եւ Զորիկ Քոչարյանները, ժողովրդական պարը լավագույնս ներկայացնելու համար գլխավոր մրցանակին արժանացավ Սուսաննա Հովսեփյանը, գործիքային լավագույն կատարման համար մրցանակի արժանացավ Վահան Սոֆյանը, ազատ ոճի պարերը լավագույն կատարելու համար մրցանակ տրվեց Մովիթ խմբին։ Ձեռագործ լավագույն աշխատանքները փառատոնին ներկայացրել էր Մայա Խաչիկյանը, իսկ լավագույն նկարի համար մրցանակ տրվեց Աննա Միրզոյանին։ Փառատոնի այսպես կոչված գլխավոր մեղավորը Վահե Դոխոյանը վստահ է, այն կայացած է և սիրելի է դարձել ուսանողների կողմից, դրա մասին է վկայում մասնակցության բարձր ցուցանիշը։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամը որդեգրել է հետևյալ ռազմավարությունը, նա միջոցառումները կազմակերպում երիտասարդի համար և երիտասարդի պահանջով։ Այս անգամ մենք նկատում ենք մասնակիցների ավելի մեծ աճ և նաև որակ ենք նկատում, ինչը խոսում է այն մասին, որ նախորդ փառատոնները ստիպել են մասնակիցներին վերաբերվել ավելի լուրջ։ Ինքը դարձել է հնչեղ և ուրեմն շատ մեծ մասսայականություն վայելող փառատոն Լոռու մարզում։ Ժյուրին նախագահը եւս գոհունակությամբ խոսեց միջոցառման մասին, Արտակ Ճաղարյանի կարծիքով տաղանդավոր երիտասարդները շատ են, ընտրությունը դժվար է եղել։ Աննախորդ տարիներին էլ միշտ ասել եմ, որ տվյալ դեպքում մենք գործուն ենք ոչ թե պրոֆեսիոնալների, այլ սիրողական մրցույթի, սիրողական փառատոնի հետ, եւ ցանկացած կատարողի պարագայում ժյուրի բոլոր անդամները առաջին հերթին գնահատում են ոչ միայն պրոֆեսիոնալ կատարումը, ոչ միայն անթերի վոկալը, ոչ միայն մաքուր նոտաները, այլ նաև բեմական կեցվածքը, բեմում հա պահելը, եւ թե ինչպես է տվյալ երիտասարդը զգում այս ստեղծագործությունը, որը ինքը վերցրել է եւ կատարում է։ Դիմամ է ծածկել, դա ծերեն է դի, դեմ դի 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 դի
Այսպիսով պատմություն դարձավ եւս մեկ նախաձեռնություն երիտասարդների համար ու նրանց մասնակցությամբ։ Սա հիմնադրամի լոռումարզային կենտրոնի սկզբունքն է, միջոցառումներն ու նախաձեռնությունները շարունակական են լինելու։ Սարգիս Գոքորյան, Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Օրվա համայնքը Բովածոր, համայնքը գտնվում է մարզկենտրոնից 31 կիլոմետր հյուսիսարևմուտք, Լեջան լեռան ստորոտում ու Ռուտ գետի ստորին հոսանքի ձախ կողմում։ Բնակչությունը հիմնականում զբաղվում է հողագործությամբ եւ անասնապահությամբ, իսկ թե ինչպիսի խնդիրներ ունի համայնքը, պարզել է Անի Հարությունյանը։ Լոռումարզի Բովածոր համայնքում շատ խնդիրներ չկան։ Գլխավոր խնդիրը ճանապարհների անբարեկարգ վիճակն է, նշեց համայնքի ղեկավարը։ Համայնքում չկա նախադպրոցական ուսումնական հաստատություն։ Գյուղապետի խոսքով Բովածորում այլ խնդիրներ չկան։ Կա դպրոց, մշակույթի տուն, գյուղում չկա ջրի խնդիր։ Համայնքը գազաֆիկացված է ամբողջությամբ, փողոցների լուսավորությունը մասնակի է։ Գյուղում 360 բնակիչ եւ 99 տնտեսություն կա։ Ճանապարհի խնդիր ունենք, այլ խնդիրներ չկան։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Սա թողարկման վերջին տեսանյութներ, կարճատև դադարից հետո առաջարկում եմ ծանոթանալ սպասվող եղանակային կանխատեսումներին Անի Մարուկյանի մեկնաբանմամբ, իսկ ես ձեզ հասկանով հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բում ակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190 000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիքն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, հասցեն, բոլորիս է ծանոթ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Աննախադեպ ակցիա Բորժոմի պալաս 4-աստղանի հյուրանոց առողջարանի կողմից Լոռու մարզի համար։ 3 անգամ յասնունդ, անհրաժեշտ և որակյալ բուժական ու սպա պրոցեդուրաներ։ Ուղևորություն Վանաձոր, Բորժոմի, Վանաձոր։ Եվ այս ամենն ընդհանրապես 17,000 դրամ 1 օրվա համար։ Ակցիան գործում է մինչև համանորյա դոները։ Զանգահարեք ուղղակի 8171 կամ այցելեք մեր Երևանյան գրասենյակ Ռոստոմի 29-ն։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում, մասնավորապես տուրօպերատորների և շահագրգիր ֆերմերների վերապատրաստման գործընթացում, Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզ պետարանի և Ֆրանսիայի ՊԱԿԱ մարզ այն խորհրդի հետ։ Բարև ձեզ։ Եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, ինչպես նաև տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ սրահների ցանցը։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում նոյեմբերի 25-ին օդի միջին ջերմաստիճանը կանխատեսվում է մինչև 14 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկը կբարձրանա մինչև 12 աստիճան։ Ալավերդիում գիշերը կդիտվի 1, ցերեկը կբարձրանա մինչև 15 աստիճան տաքություն։ Սպիտակում 2, ցերեկը մինչև 12 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերային ժամերին սպասվում է 2 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն, Վանաձորում գիշերը կսպասվի 4, ցերեկը մինչև 16, իսկ ահա մայրաքաղաքում 1 աստիճան ցրտից մինչև 12 աստիճան տաքություն։ Հանրապետության տարածքում նոյեմբերի 25-ից 28-ին սպասվում է առանձտեղումների եղանակ։ 29-ին սպասվում են տեղումներ։ Քամին հարավարևմտյան է 2-ից 7 մետր վարկյան արագությամբ։ 29-ին հնարավոր է քամուր գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 26-ից 27-ի, 29-ից ցերեկը կբարձրանա 2-ից 3 աստիճանով, 29-ից ցերեկը կնվազի 3-ից 5 արևելյան շրջաններում 6-ից 8 աստիճանով։ Երևանում նոյեմբերի 25-ից 28-ին սպասվում է առանձտեղումների եղանակ։ 29-ին սպասվում է անձրև, հնարավոր է քամուր գնացում 16-ից 18 մետր վարկյան արագությամբ։
և մեկ եղանակային լուր աշխարից։ Ռիխտերի սանդգաղակով 5.5 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժը տեղի ունեցել Մեքսիկայի հարավային Հերոնահանգում, հղումանելով ԱՄՆ-ի երկրաբանական ծառայությանը։ Ստորգետնյա ցնցումները արձանագրվել են Մոսկվայի ժամանակով ժամը 23:41 րոպեին։ Էպիկենտրոնը գտնվել է Սան Լուիս Ակալան բնակավայրից 34 կմ դեպի հյուսիս-արևմուտք։ Հիպոկենտրոնը 37.9 կմ խորության վրա։ Ավերածությունների և տուժածների մասին տեղեկություններ առայժմ չեն հաղորդվում։ Եղանակի մասին այսօր այսքանը։ Մնացեք բարիավ, ցտեսություն։